Eisleben սիրով խոսանող դրամատեր կենտրոն նոր մարաշ քաղաքացիական կացության ապտերի գրանցման կենտրոնի գլխավոր մասնակետ Զովինար Սամսոնյանի ծավալություններով նաև կացվածքի համուսնության տոնայականների հանցման Ծափահարություններով հրավիրենք Արսին ու Փեսային Իսկ երեկոյի հերթական կենաց տարաշակերում եմ խմել Արսի ու Փեսային կենացը Երեկոյի լավագույն կոկտեյլ նոմինացիայով հաղթող են ճանաչվում Մասնակիցները եկեք բարձր ծափարենք ինքներս մեզ ողջ երեկոյի ընթացքում բարձր տրամադրությունը պահպանելու համար եւ միասին անցեք դասերում մեր Եղամի եւ Մագարի հարսանեկան երեկո ծափարենք Բոլոր ընկերների եւ ընկերուհիների կենացը Նրանք ովքեր այս պահին այստեղ են, նրանք ովքեր հարգելի պատճառներով բացակայում են, ակնարկները կար չի վստահ են, որ իրենք էլ միանում են, կիսում են Գերամի եւ Մարգարիտայի ուրախությունը իրենց հետ միասին։ Շնորհակալությունից ապարի, ոչինչ։ Մենք դուք են ներկայանում են։ Մերսի, ներկայանում են։ Մանանանքում կողմից է հրավիրված։ Բնականաբար Արսի Խարիոնը այսօրվա արձնագույնն է ծափարը։ Անդավաճան խաղորություն ձեր սիրելի սանիկների համար։ Ուեցեք նրանց միջև իրենց խոր ձևություն ջան, ձեր կենացը դիկնոջ են միասին ընտանիով հանդերձ առողջ ու ուրախ ու երկարավրեք։ Կարող եք մոտենա սիրելի հյուրը Սեհան Արսեհան շնորհավորել քաղաքի գեղեցիկ գործակալությությամբ։ Սիրելի Սիրելի հյուրեր, շնորհակալ ենք երեկոն, շնորհակալություն բոլոր նվերների համար, ևս մեկ անգամ ասենք Աստված օրհնի շնորհավոր լինի, ուրախությամբ մենք եւ օգտագործենք բոլոր նվերների ուղեկցությամբ, սիրելի հարսին ուղեկցենք ծափահարություններով դեպի պարանապարակի կենտրոն, բոլորս գալիս ենք կենտրոն, շրջան ենք կազմում, բարելու են միայն հարսն ու փեսը, հնչում է հայկական ավանդական հարսի պարը, բարում են հարսն ու փեսը, Սասնոհովը բարու հետի պարով, բարի, ինչեր ողջ այրիս դու անպարես, եվ այս պարը, մասիս էրան,